Hello and welcome to this special season of Language Therapy with Dr. K, a podcast from the USC Dornsife Institute of Armenian Studies. In a break from our usual format, these 10 episodes are entirely in Armenian and devoted to the Armenian language itself, its history, its structure, its diversity, and the many narratives that shape how we understand it. My guest for the entire special series is Dr. Hraç Martirosyan, one of the world's leading historical comparative linguists and a foremost authority on Armenian. Over the course of these conversations, we take on some of the most persistent and often emotionally and politically charged questions surrounding the language. We approach these sensitive topics through conversation, bringing together our collective scholarly expertise in historical comparative linguistics and sociolinguistics to unpack myths, clarify misunderstandings, and most importantly, situate Armenian where it belongs, as a living, changing language shaped by history, contact, and its speakers. All episodes are subtitled in English and available on YouTube. We're so glad you're here, and we invite you to listen with curiosity. Hraç Martirosyan ջան, ողջույն։ Ողջույն Շուրջան։ Այսօր խոսելու ենք Այբուբենի մասին, եւ ինչ տարածված ընկալումներ կան, պատկերացումներ կան եւ այլն։ Առաջինը, որ կարծեմ հենց մեր առաջին զրույցի ժամանակ արդեն շոշափեցինք, որ հայոց լեզվի պատմությունը սկսվում է հենց գրերի գյուտով։ Իսկապես շատ մարդկանց մոտ այդ տպավորությունը կա եւ վերջերս դու ինստիտուտում որ դասախոսում ես, հենց կարծեմ նման հարց ստացանք կամ նման ձևակերպում հարց տալուց, որ դե գիտենք։ Երբեմն չգիտակցված, չպատկերացված ձևով, բայց ըստեյության դուրս է գալի նման մի բան էլի, որ մինչև այդ կամ ինչ որ անկազմակ կամ ինչ որ ամորֆ, անձև գոյակցություն է եղել լեզվի ընթացք, որ լրիվ ուրիշ հունա մտել Այբուբենի հետ։ Դե իհարկե մենք արդեն զրույցներ ունենք նվիրված թե հայոց լեզվի տարիքին, թե հայերենը որպես հնդեվրոպական լեզու, նրանք ովքեր ուզում են կարող են ավելի խորությամբ ուսումնասիրել դրանք դիտելով, բայց եթե ուղղակի արագ ակնարկանենք լայն ժամանակագրական ծավալով մի հատ հիշենք լեզվի տարիքը ու Այբուբենը որ ընթացքում է, որ փուլում է հայտնվում, հասկանալով, որ կարևորագույն պահա, շատ կարևոր փուլ, բայց ուղղակի մի փուլ պատմամշակութային, քաղաքական բոլոր առումներով ինքնագիտակցության, ազգա պահպանման դիմագիծ եւ այլն բազում բաներ այստեղ կարանք ասենք իհարկե, այդ կարևորությունը հնարավոր չի թերագնահատել, բայց երբ որ խոսում ենք լեզվի մասին, պետք է չմոռանանք, որ մինչև այդ մի 2.5 անգամ մոտավորապես հայոց լեզու ավելի շատ ժամանակաշրջան հայոց լեզուն արդեն կար։ Այսինքն, եթե խոսում ենք պատմամշակութախառը ինչ որ իրողությունների մասին, դա անկյունակարային կետ է իհարկե, Մաշտոցի գյուտը, բայց լեզվին վերաբերող, լեզվի զարգացման, լեզվի ընթացքին վերաբերող իրողությունները պետք է դիտարկվեն այդ ընդհանուր կտավի վրա, որը մոտ 5.500 տարվա շրջան ունի ու գալիս է իհարկե նախալեզվի տրոհումից։ Մենք հիշենք, թե շատ հպանցիկ վաղնջահայերեն ենք ասում, հնագույն փուլը պայմանական շրջանաբաժանում է, հետո հնագույն հայերեն, հետո նախագրային շրջանադրանով վերջանում է, 5-րդ դարում սկսում ենք գրավոր շրջանը։ Գրաբար, միջին հայերեն, աշխարհաբար, այնտեղ բարբառները իհարկե եւ այլն։ Իդեպ ուղղակի պետք է արագ հուշել, որ եթե մարդը պիտի գիր ստեղծեր, ուրեմն պիտի ինչ-որ լեզու լիներ, որի հիման վրա ինքը պիտի գիր ստեղծեր, ու մենք անցյալ անգամ խոսեցինք, որ հնչյութային սկզբունքով է, չէ, դա արած մի հնչյութին մի գիր, մի նշան։ Ընդ որում իրոք կարիք կա զարմանալիորեն ասելու, որ իսկապես պետք է լեզուն առաջնային լինի, լեզուն կա ու շատ երկար եղել է մինչև գրավոր ամրագրումը, բայց շատ հաճախ հենց հեղինակներ, որ ըստ էության մեծ լսարաններ ունեն, բայց մասնագիտական հենք իրոք չունեն,
իրանց ուսումնասիրություններից ուղղագծորեն կամ անուղղակիորեն ոնց որ բխի այն ելակետը, որ գրավոր ամեն ինչի հիմքը եղել է գիրը ու հետնել մենք ոնց կարող չունենայինք այնց այն անհիշելի ժամանակներից գրավոր համակարգ, այնտեղ շերապատկերներ, եգիպտական գրեր, կանխեցիր հաջորդ հարցս 10-15000 տարի առաջվա 20000 այնց հեղինակներ կան նույնիսկ որ ասում են հենց ուղղագծորեն հենց տենց էլի որ մեր բոլոր լեզուները կամ լեզուների մի հսկայական մասը առաջացել է հայոց այբուբենից Դե հենց անցյալ օրը ոչ թե հայերենից, այլ հայոց այբուբենից։ Անցյալ շաբաթ էր կարծեմ դու որ դասախոսում էիր, իմ ամենալավ ուսանողուհիներից մեկը հարցրեց հայերենի ու շումերենի հատկապես սեպագրերի կապը։ Դե դա ճարիքների փոքրագույնն է, որովհետև տեսականորեն մենք կարանք այդ հարցը քննարկենք, բայց այն որ ասենք ֆետիշացվի գրավոր սկիզբը, այսինքն եղել է նախ գիրը կամ մշակույթը, հետո լեզուն կամ երբեմն էլ եմ ասում ոչ ուղղագծորեն, բայց այդ ընկալումները շատ լավ չեն պատկերացվում, պետք է հասկանանք, որ լեզուները ամենասկզբում եղել են իրանց կենթանի հաղորդակցության կերպի մեջ ու շատ ավելի համեմատաբար իրանց գոյության ավելի փոքր շրջաններում արդեն ստանում ենք գրավոր մշակույթը տարբեր լեզուների դեպքում տարբեր ժամանակներում, տարբեր միջավայրերում եւ այլն։ Իդեպ նույնիսկ այսօրվա ասենք պատկերը եթե նայենք աշխարհի 7000 ավել լեզուներին, մեծ մասը գիր չունեն։ Մեծագույն մասը, իսկապես մեծագույն մասը ուղղակի բանավոր վիճակով են դրսևորվում։ Եթե առանձնացնենք երկու խոշոր լեզվանտանիք, ամենախոշորները հնդեվրոպականը ու սեմակամյան կամ աֆրասիական կոչվողը, մնացածների մի գերակշռագույն մասը չունի գրավոր ամրագրում։ Ավստրալիա, ամերիկաներ, Աֆրիկա, Ամերիկայում իհարկե երկու ամերիկաներ, եթե խոշոր բանով դիտարկենք, ընդեղի միջակաշրջաններում գիտենք ացտեկներ, մայաներ, որոշ չափով բնականաբար ժամանակային թռիչքը փոքրանում է գրային համակարգի շնորհիվ, Աֆրիկայում հյուսային մասը աֆրասիական ընտանիքի մեջ, բայց մնացածը Եվրասիայի հսկայական հեռավոր մասերը ու մյուս աշխարհամասերի մի հսկայական մասերը ավստրալիան ամբողջությամբ փաստորեն գրային համակարգ չունեն։ Լավ, հենց ճակատից սկսենք նախամեսրոպյան գրերի հարցը, որովհետև միշտ գրերի գյուտի կամ գրերի թեմային երբ որ գալիս ենք, այսպիսի վարկածներ են բերվում, որ անհնար է, որ Մեսրոպյան գրերից առաջ գիր չլիներ։ Արդյոք գիտական փաստարկ ունենք նախամեսրոպյան գրերի համար։ Ուղղագիծ տեքստային վկայություններ, տեքստային պատառիկներ կամ ամբողջական տեքստեր չունենք ու վարկածային տարբերակով մենք կարանք քննարկենք այն անուղղակի տեղեկությունները, որոնք երբեմն մտածել են տալիս, որ ինչ-որ բան կարող է եղած լինի, երբեմն կան նաև այնց սուր ձևակերպումներ, թե մաշտոցից առաջ եղել է, ոչ միայն եղել է վառասարակ գիր, այլև հարուստ զարգացած գիր ու գրականություն, ու տեղ իհարկե սեպագրային աղբյուրների հարցն է մեջտեղ գալիս, որ շատ հաճախ ասում է, որ ուրարտերենը կամ շումերենը հենց հայերենի հենքի վրա է գրված, հայերենով է գրված, ու երբ որ ասում ես, որ համաշխարհային ակադեմիական urարտագիտությունը խստորեն դեմ է դրան, մի կողմից կոնսպիրացիան է մեջտեղ գալիս, հայերի դեմ խոշորագույն դավադրապաշտությունը, եւ մյուս կողմից էլ, որ ոնց կարող է ունեցած չլինեինք, կամ էլ երբեմն մեջտեղ են բերում նաև Ջահուկյանին, որ Ջահուկյանն էլ ամբողջ կյանքում սխալվել էր, բայց հետո ինքը նույնիսկ դարձ կատարեց եւ այլն, ու դե խաղում են ընդամենը 2000 թվականի պատմաբանասիրական հանդեսի մի իրահոդված էր, շատ կարևոր հետաքրքիր հոդված, որտեղ ինքը ընդամենը որոշ բանաձևեր է բերում, որոնք կարային հայերենի հիման վրա
գրված լինեին։ Ու ինչ, իհարկե հանրար չի։ Իհարկե հայերենը ուրարտերից հետո չի մեջտեղ եկել, ոնց որ երբեմն արևմտյան որոշ դասագրքերում կարանք տեսնենք դա մյուս ծայրահեղությունն է իհարկե։ Հայերենը շատ խոսել ենք այս մասին, ակնհայտորեն շատ ավելի վաղ է հայկական լեռնաշխարհում ներկա, քան Ուրարտերենը, որի բնորանը ավելի հարավում էր հայկական լեռնաշխարհի Վան, Ուրմիա այդ կողմերում ու հետո իրանց ցեղակից Խուրերենը կար եւ այլն եւ այլն։ Հիմա հայերենը ավելի շուտ ներկա էր հայկական լեռնաշխարհի կենտրոնական հյուսային տարածքներում ու հերրու է եղել փաստորեն գրային օջախներից, տենց հաստատվել, որ չի ընկել կամ եթե ինչ որ բան կա, ուրեմն սպասում է իր գյուտին, այսինքն մենք պետք է նյութ ունենանք, որ կարողանանք այդ մասին խոսանք։ Չաուկյանի նշած այդ բանաձևերը ինչքան ուզում հետաքրքրել են, դրանք փոքր իրողություններ են, չէ որ հայերեն ներկա էր, այսինքն ոչ ոք չի ժխտում, ընդհակառակը ես ինքս էլ բազմիցս գրել եմ, որ հայերեն ներկա էր այդ ժամանակ, դրանց ավելի շուտ է ներկա եղել ու Ուրարտերենում կան փոխառություններ, շատ տարբեր գիտնականներ ցույց են տվել տարբեր իրողություններ, նույնիսկ ասենք այնպես կարևոր քերականական իրողություն, ոնց որ մի Ուրարտերեն փոխառություններ։ Դե այն որ հայերենը ունի փոխառություններ Ուրարտերենից վերցրած, դա կա իհարկե, բայց մյուս կողմից էլ արդեն առանձնահատուկ կարևորություն է ստանում այն, որ կան բնիկ հայկական ծագման բառեր, որոնց ուրարտական զուգահեռները այդ պատճառով, քանի որ բնիկ հայկական են իրանք, հնդեվրոպական ծագման արծվի եւ այլն այդպես հայտի դեպքեր կան, ել չեմ ասում, նոր ասեցի չէ որ քերականական, ասում մի արգելական, որ լրիվ մաքուր հնդեվրոպական ծագում ունի, իհարկե բնիկ հայկական է, ու այդպես մի շարք էլի այդպես իրողություններ, որ ուրարտական զուգահեռները պետք է փոխառվածել են հայերենից, ոչ թե հակառակը։ Այսինքն նույնիսկ մեր մատենագրության մեջ Կորյունը նայենք, չգիտեմ, Խորենացին նայենք եւ այլն, որոնք պատմում են Մեսրոպի գործունեության մասին, գրերի գյուտի մասին, ոչ մեկ չի նշում, որ կա ինչ որ գրեր, որոնց հիման վրա կամ նույնիսկ վաղ անցյալում այդպիսի ակնարկ չունենք։ Եթե նույնիսկ եղել է ինչ որ բան, ուրեմն ամեն դեպքում պետք է ընդգծենք, որ կապը կտրվել է, ոչ թե, հա, որ շատ անիրատեսական է, որ ասենք ինչ պատճառներով լռության մատնեին դա մեր պատմիչները, ամենայն հավանականությամբ չի եղել ու հետնել ինչքան ժամանակի խորհուրդ են գնում, այնքան տեղեկությունների հավաստիություններ նվազում է, ասենք Խորենացին այդ ուրարտական արձանագրությունը նկարագրում է վերագրելով Շամիրամին, այսինքն ասորեստանյան, բայց մենք գիտենք, որ տեն չի ու իհարկե այդ ժամանակի խորությունը պետք է լավ պատկերացնենք, Խորենացին խորենացի, բայց գիտությունը պետք է դիտարկենք իր սահմանափակ հնարավորությունների աղբյուրագիտական մատչելիության համատեքստում ու կամ մյուս կողմից էլ պետք է նկատի ունենանք նաև էլի վերադառնալով այդ ուրարտական հարցին, որ եթե նույնիսկ գտնում ենք, եթե նույնիսկ որն է հաստատ գտնում ենք հայկական ծագման տարեր Ուրարտերենում, բայց նորմալ է, որովհետև իրար հետ հաղորդակցվել են, չէ՞, ու այդ դեպքում եթե ունենանք ասենք 1000-ի չափ փոխառություն Ուրարտենի բառային մթերքը կորպուսը շատ փոքր է ցավոք սրտի, դա շատ ցավալի է, որ արձանագրությունները շատ չեն ու միատիպ կորիզն էլ ոնց որ ահագին է ու այտենց մեծ բառապաշար կամ մեծ լեզվանյութ շատ չունենք, բայց համենայն դեպս ուրարտագետները վերակազմում են այդ լեզուն ու հիմա եթե բառերի մասին ենք խոսում, այդ ինչքան ուզում է շատ բառեր են, եթե քերականական ատաղձը շատ լուրջ ու ամուր չի, այդ դեպքում ցեղակցության մասին չեն կարող խոսել։ Ասենք հայերենը խոսել ենք այս մասին, մոտ 1000 արմատ ունի իրանականից փոխառված։ Ու ինչ, երկուսն էլ իհարկե հնդեվրոպական են, ի տարբերություն Ուրարտերենի դեպքի, բայց համենայն դեպս շատ ակնհայտ է, որ հայերենի իրանական ճյուղ չի։ Արժի ընդգծենք, որ Ուրարտերենը հնդեվրոպական լեզու չի։ Հա, հենց այդ եմ ասում։ Իհարկե կան վեճեր, շեցուղությամբ, հետո Ջաուկյանն էլ 60-ական թվերին տեսություններ, որ հայերենը խուրաուրարտական լեզուները, այնտեղ Կովկասյանի ահագին բաներ կան, նաև Դիակոնով Ստարոստին եւ այլն ահագին պատմություն է դա, որ իրար հետ կապված են նոստրատիկոտ կապերով, բայց դա արդեն վեր նախալեզվական մակարդակին է վերաբերում ու եթե ընդունում ենք այդ տեսությունը, էլի դա չի վերաբերում հենց կոնկրետ արդեն անջատված հայերենին, այլ նոստրատիկ մակարդակին։ Ամեն դեպքում միգուցե կարելի ասել, որ չենք կարող բացառել
այն հնարավորությունը, որ կարող է եւ նախամեսրոպյան գրեր ունենանք, բայց չունենք գիտական հենք այս պահին։ Եղած փաստարկները իհարկե հիմա տեղը չի, որ մանրամասն հագինտվել այդ մասին, ու մենք նաև մեր նյութերում ոնց որ միշտ կդնենք հղումներ ավելի մանրամասն քննարկումների կամ գրականության, բայց մի քանիսը կարելի է դիտարկել, որոնք շատ ուռճացված են, ասենք խոսվում է տիրի մասին, որ դպրության Աստված եւ այլն, իրականում սա շատ բան չի ասում, գրային համակարգ չունենալ, դա չի նշանակում պատկերացում չունենալ առասարակ այդ մասին, եթե հորիզոնում կամ այդ գրագիտությունը բան, ու մեր շատ բանասերներ ունենք, պատմաբաններ ու բանասերներ, որ զգալի ուսումնասիրություններ են արել, ասենք 4 տարի պատմագրության վերաբերյալ ոչ հայերենի հիմքի վրա, չէ որ գրագիտական մշակույթը, գրային մշակույթը ծանոթ է եղել, լուսնի վրա չենք եղել, ու բացի այդ տարածաշրջանում շատ տարածված է հենց ասենք նաբուի նման այդ գրի բանի այդպես աստվածություն, որ հաճախ Մերկուրի այդ մոլորակի հետ է կապվել, Մերկուրի, Հերմես եւ այլն, ու այնտեղ իրանականներ տիժներ, որը հենց փայլացու մեր մոլորակն է ու Մերկուրի մոլորակն է փաստորեն ներկայացվում դրանով այդ աստծով ու այդ տիրից փոխարել ենք մենք տիր դիցանունը դա հին բնիկ դիցանուն չի չմոռանանք անընդհատ ընդգծենք որ հայերեն դիցարանը շատ ուժեղ ազդեցություն է ունեցել իրանականից շատ հասկանալի պատմամշակութային համատեքստի պատճառով, բայց մինչև այդ հազարավոր տարիներ հայերենում եղել են դիցաբանական հետաքրքիր շերտեր, որոնցից ամենահինը հնդեվրոպականից է եկել ու դրա փայլուն մնացուկներ մենք ունենք։ Իհարկե պետական պաշտամունքային դիցարանում այն շրջանում, որ վկայված է, ասենք Ագաթան Գեղոսի խորհրդացու եւ մյուսների վկայություններով այդտեղ մենք գտնում ենք համեմատաբար փոքր դիցարան ու դրանց մեծ մասը իրանական ծագումն է, աստղիկը բնիկ է իհարկե, բայց դրա կողքը մենք գտնում ենք այդ համակարգի մեջ չմտած բազում հետաքրքիր, ասենք թուղպի նման ապրոպի աստծո մնացուկներ կամ արշալույսի աստվածուհի եւ այլն մի քանիսի մասին հատուկ հոդվածներ ունեմ անդնդային օծ եւ այլն, դες դիցաբանական շատ հետաքրքիր հարուստ ժառանգություն կա որից պատառիկներ ու անուղակի մնացուկներ են մեզ հասել։ Այբուբենի վերաբերյալ շատ հետաքրքիր եւ տարածված եւ զարմանալի միֆեր կան առասպելական թե տվյալ տարերի ինչ որ կրոնական հոգեվոր արժեքների մասին թե թվային իրանց արժեքների եւ այլն կամ նշանագրեր հեթանոսական ժամանակների չէ էծեվի մինչև տարային արժեքներին անցնելը երևի հեթանոսականն էլ հետաքրքիր է բայց միգուցե մենագրեր կոչվածը եթե հասկանանք տարերի հաջորդականության սկզբունքները կարող ենք նաև տվյալ միֆերը լուսաբանել հիմա Մաշտոցը ստեղծել է 36 գիր եւ ակնհայտ այստեղ ես քո պատրաստած նյութերն ունեմ դիմացս դրած ակնհայտորեն հաջորդականությունը հիմնված է հունարենի հաջորդականությանը ոնց որ սովորական է վաղ քրիստոնեական այբենական համակարգերի համար գոթերեն, վրացերեն, լատիներեն եւ այլն չէ լատիներն ավելի շուտ իհարկե բայց նկատի ունեմ հենց մյուս վաղ քրիստոնեականները Հիմա այստեղ հատկապես այդ առի շուրջ շատ հետաքրքիր ընկալումներ կան, բայց մենք տեսնում ենք, որ այն համընկնում է հունարենի հենց այդ նույն էտային երկար ձայնավորը, մեր մոտ երկար չի իհարկե, բայց մեկը կարճ սորական էից ավելի ճակերտավոր շատ է։ Դե հեսա դրան էլ կգանք եջ, բայց ոնց ես դու արձագանքում ես 7-րդ տար կրոնական ինչ-որ խորհուրդ լինելիություն իհարկե կա, բայց երկրորդային է բնականաբար նախ եղել է հնչույթը ու նաև եթե մենք դա կապում ենք էության հետ բնականաբար մենք խոսում ենք բնիկ հայկական MSE MKN բայ այդ լինել խոնարհման համակարգի հետ։ Այդ իմաստով այդ գլխավոր այդ կարևորագույն
քերականական համակարգի երևի ամենակարևոր բանը դրա մասին ենք խոսում ու այդ n առասարակ e տառի տակ ընկած հնչյութը Մաշտոցի ժամանակ որ եղել է մի ձայնավոր իհարկե մենաբարբար տարբերությունը 5-րդի հետ եղել է սենց այդ 5-րդը եչը e մոտավորապես սենց բաց e արտասանությամբ իսկ այդ 7-րդը եղել է e փակ արտասանությամբ ու մինչև Մաշտոցը դա եղել է երկբարբար Մաշտոցից դարեր առաջ այսինքն եղել է e Այսինքն ուր մնաց այդ մի տառ կամ աստվածային տառի գաղափարը չկա դες բան էլի ինչ որ կա երկրորդաբար ասենք դրա հետ որտեվ էություն նույն տիպի զարգացումներ փիլիսոփայական կամ այլ տիպի ասենք էսենցիա եւ այլն դրանց հիման վրա եղել է չէ ու տեսնում ենք որ էլի հիմքում ընկած է նույն բայը բայց դրա լատինական կամ մյուս տենց արտացոլումները նայած թե որ ավանդույթի մասին ենք խոսում լեզվական Այսինքն 5-րդ եչը, որ մենք ենք հիմա անվանում, արտասանվել է Ոչ թե այդ բառասկզբի այդ արտասանությունը ավելի ուշ շատ ուշ չէ, բայց ամենայն դեպս մի քիչ ավելի ուշոտ իրողություն է բառասկզբում դա հնչել է Եվ 7-րդ n եղել է որը ավելի վաղ եղել է A-ի անպայման երկու հնչյութ է եղել Այսինքն մեսրոպյան ժամանակաշրջանում սրանք այնքան են տարբերվել որ ինքը գտել է որ արժի երկու տարբեր գիր Իհարկե հնչյութային տարբերակում է եղել Եթե չլներ այդ բանը որովհետև հիմա մեր համար այդ փակ ու բացը այդքան էական չի թվում, որտեվ մեզ այս պայն հնչյութային տարբերակում դա չկա, եթե մենք ասենք ես ուզում եմ կամ ես ուզում եմ իմաստային շփոթ բան չի լինի, ոչ մի խնդիր չկա, էլի։ Բայց այն ժամանակ եղել է ու դրանք տարբեր ձայնավորներ են եղել։ Ու ինչ որ Աստված, Քրիստոս, այսպիսի ինչ որ Չէ, իհարկե դա բնականաբար ծայրակապ կամ ակրոստիկոս իրողությունը միշտ կարանք կիրառենք երևակայությունը կարա դեր խաղաստել իհարկե, հետո աղոթներ կան, որոնք շատ ավելի ուշ ծագում ունեն, հնագույն դենց վկայություններ չունենք այդ մասին, ու բացի այդ եթե նույնիսկ եղած լինի, դա կարա ընդամենը ասենք վարժության նման մի բան լինի, եղած լինի, որ օգնի հասկանալու, թե ոնց տեղադրենք այն հունականում բացակայող հնչյութներին համապատասխանող հայկական տառերը այբուբենի մեջ, չէ՞, որտեվ եթե համապատասխանները նայում ենք, հունական ահագին բացեր կան, հունական այբուբենը շատ ավելի աղքատիկ է, չէ՞։ Հիմա հայերենում կան այնց հնչյութներ, շատ կան այնց հնչյութներ, որոնք հունականում չկան։ Հիմա այդ բացերը պետք է լրացվի, չէ՞, այդ ձևի հնչյութները պետք է միտեղ խցկվի։ Հիմա ինչ սկզբունքով են խցկվել։ Եղել է արդյոք նախնական ինչ-որ մի հատ տեքստ թեգուս վարժության համար կամ թեգուս այդ հենարան ծառայեցնելու համար, ատեսականորեն կարար ինչ-որ տես բան, բայց դրա վկայություններ չունենք, ունենք ավելի ուշ այդպիսի ակրոստիկոսներ, ծայրակապեր, ու մինչև հիմա էլ վեճերի առիթ է, թե ինչ սկզբունքով են այդ ձևի հնչյութների տառերը դրվել համապատասխան տեղերով։ Վրացականում դրանք դասավորված են վերջում օրինակ, բայց հայկականում տենց ընթացքում։ Իսկ on ու fn երբ են ավելացել եւ ինչու։ Դե առասարակ այդ եւ օֆն իհարկե հետո են եկել ու եւը կապկիր է, բայց դե մի ուրիշ առիթով մենք խոսեցինք որ ծրագրում դրա համար բացվեցի սովետի մեղքը չի, հա։ Իսկ ինչ վերաբերում է օֆին, ֆն նույնպես գրափարում չի եղել այդ հնչյութը, մեր հնչյութային համակարգում չի եղել ու եթե պետք է եղել, ասենք փոխառել ֆ-ով սկսող բառ, փ-ը դառել, եթե իրանց դու ձայնավոր է, եթե ֆրայա իրանական փոխառությունները, դա էլ կարծեմ հիշեցին, դրանք հրայ են դարձել, դա էլ ահագին պատմությունն է, շատ լավ ուսումնասիրված ու հսկայական բառամթերք է այդ ուղղությամբ։ Հիմա այդ ինչ վերաբերում է օ-ին, որ էլի 11-12-րդ դարից են այդ մի քանի նորամուծությունները մտել մեր լեզու, on իհարկե եղել է նախապես մինչև այդ ամրագրվելը մենաբարբար դառնալը եղել է երկբարբար, a ու
ու տեքստերում շատ հաճախ մենք տեսնում ենք զուգահեռաբար եւ դե հնում նախապես եղել է իհարկե ա ու ու տենցել հնչել է ասենք օրենք բառը գրվել է ա ու ր է ն Մաշտոցից դարեր առաջ դա ունեցել է ա ու ր է ի ն քանի 7 հատ եղավ չէ ա ու ր է ի ն հիմա 7 տառ են գրեմ օրենը չէ մի րոպե օրեն արմատը հիմա գրում ենք 4 օրը n 4 տառով բայց դա նախապես եղել է a v r n 5 դե քնչաշված 5 ու հետո արդեն ավելի շուտ եղել է e i մի հնչույթ էլ ավել պաստորեն կամ հայր բարի սեռական տարբերակը հավր դա այդտենց էլ գրվել է դա ստուգաբանական իր հենք ունի որ դա քննարկել ենք պատեր հայր սեռական պատրոս հադրոս հավր ու էլի անենց իրողությունա դա որ գրափարում չենք հասկանա դրա իմաստը դա ոնց է առաջացել բայց ամենայն դեպս դա եղել է 4 հնչույթ հավր բայց հետո այդ ան ու when քանի որ ան ամենաստորին ձայնավորն է իսկ when շրտնային է ամենաբարձր այդ արանքում եկել են իրար հետ այսինքն արտասանության մասին ենք խոսում իհարկե բնականաբար այդ երկբար բառը որ ժամանակի ընթացքում 5-րդ դարից հետո դարերի ընթացքում ձեռք է բերել մենաբարբառային արտասանություն բնականաբար 10-րդ դարից հետո կամաց առաջացել է հարաբերություն դրա համար առանձին գիր դնելու այսինքն 5-րդ դարում այդ ոն որ կա չէ դա հենց նույն ձևի ոնց որ են այնպես էլ ոն դա եղել է ընդամենը մի օ սորական օ ձայնավոր է եղել ու բառասկզբում ո չի եղել հետո նոր այդ հնչումը մեջտեղ է եկել իսկ հետո այդ ավյունը փաստորեն հնչումով եկել է ձուլվել է դրան դարձել է նաև ուզում եմ խոսենք տարերի անվանումների մասին, անունների մասին, հատկապես նրանց համար, ովքեր խորհրդային միությունում են մեծացել կամ Հայաստանում, որովհետև Սփյուռքում մեծացածները հենց այդպես են սովորում տարերը իրենց անուններով, այսինքն այբ, բեն, գիմ, դա, եջ, սա Այդ գոնե իմ օրինակով նոր քեզ ասում էի, որ 22 տարեկանում Մարտին Յորգանցի երգով արևմտահայերենի դասընթացի ժամանակ սկսեցի սովորել եւ երբ սկսեցի գրափար սովորել Professor Cowan ասում էր եջ, զա եւ այլն եւ ես դա ինձ համար հստակ չէր ինչա նշանակում հետո իհարկե հենց սովորում ես հասկանում ես որ հենց այբուբեն բառը կազմված է այբ եւ բեն առաջին երկու տարերի ոնց ալֆա բետ ալֆա բետա գամմա դելտա եւ այլն մենք գիտենք որ գամման էլ ունի իր այլ միջազգային տերմինաբանության մեջ այլ առումները դելտան նույնպես ասենք գետաբերանը հենց դելտա որտեվ այդ տարի մեծատարին նման էր եւ այլն այդ պի բան տենց այդ ձևի արժեքներ ունեն բայց իրանց անուններով հենց հունական անուններով բայց մենք էլ ունենք մեր անունները ինձ թվում է սա էլ է նորմալ երևույթ ասենք նույնիսկ եթե անգլերենի օրինակը վերցնենք չէ a-ը հենց այդ տարի գրի անունն է, ում ոչ միշտ չի, որ A ենք դա ասում։ Դվալ դեպքում, հա, չէ, բայց դվալ դեպքում իրա ոնց որ բացվանկի կամ իրա արտասանական բանն է, բայց մեր դեպքում մի քիչ ուրիշ է, որ հենց տարի անունն է, այ բեն եւ այլն։ Ու իդեպ այդ տարերի անուններն էլ դրանց ագումներ տենց ահագին նյութ է ու որոշ դեպքերում մենք ունենք հունականի կամ դրա սեմական այբուբենների, որոնք ավելի հնում են, չէ, եղել ու հունարենը սնվել է դրանցից, այս էլ շատ հայտնի է իհարկե, ասենք V-ի դեպքում, այդ վև, վավ եւ այլն, ու մի քանի տարերի անունների դեպքում շատ պարզ են զուգահեռները, հենց անվանումների, բայց ուրիշ դեպքերում հասկանալի չի, ասենք ալֆա, չէ, աղփա, ասենք պտիլներեն ժամանակ եթե, բայց մենք ունենք այբ ու դա հետաքրքիր ուսումնասիրության նյութ է, բայց շատ մեծ առաջընթաց ոնց որ առայժմ չկա այդ ուղղությամբ։ Այսինքն ինչպես են ընտրվել ինչի այդ անունները, հա, որոշ անուններ էլ եմ ասում, որոշ անուններ իր այդ հին սեմական կամ հունական համապատասխան տարերի անուններին նման են ու կարանք ուսումնասիրենք Դե իհարկե հագին ուսումնասիրություններ կան, բայց շատերը տենց այդքան պարզստակ չեն, որ այս ուղղությամբ նույնպես հակագիտական շատ գործ արվել,
Օրինակ ցավոք համալսարանի հրատարակության այդպես մի գիրք կա, որի մասին ես գրել եմ, Վահան Սարգսյանի հնագույն Այբուբենի առեղծվածներ, այդ կարգի մի գիտական աշխատություն, որտեղ այդ Այբուբենի տառերի անունները քննված են պատմամատական լեզվաբանության մեթոդները ավերելով։ Ասենք այբը մի կողմից արև նայի փրժան դառնում է որ չեն կարա տեսփան ենթադրենք, որովհետև նախ վն բեի հետ չի բռնում, հենց հայկական հենքի վրա, երկրորդը մենք մի առիթով էլի խոսեցինք, որ հնչյունական օրենքները պետք է ունենան իրանց տարածաժամանակային բնութագրերը։ Եթե մենք խոսում ենք ցայնավորների արանքում ր հնչյունափոխության մասին, ոնց օրինակ համշենում կամ որևէ բարբառու մասին, եթե մենք տեսնում ենք դա, ուրեմն դա տաննա զգում իրան, այդ հնչյունափոխությունը այդ տարածաժամանակային բնութագրերի մեջ։ Մենք չենք կարող դա վերցնենք, ինչքան էլ դա հայկական նյութի մեջ լինի, բայց ուրիշ տարածք, ուրիշ ժամանակա սահմանափակ, չէ՞։ Հիմա դա չենք կարող մենք վերցնենք ու դրա հիման վրա արևից ստանանք այգ, լավ, ընդհանրենք արեգ ու այգ մի կերպ ստանայինք, բայց չէ՞ որ այդ ռն ոչ մի կերպ չի լինում ու հետնել այբա, ոչ թե այգ, այսինքն բն ու գնել համատեղել չեն, ու բացի այդ մյուս կողմից էլ ասենք այգ, այգաբաց, ընդեղ էլի գն բն հասկանալի չի, որտեվ այգ արմատը գալիս է հնդեվրոպական way of ձևից, որ էլի վն գյադառնում եւ այլն առավոտ արշալույս իմաստով։ Սա էլի մի փոքր նմուշ է, բայց մնացածներն էլ էս ոգով են մոտավորապես շատ հաճախ այդ ու տարբեր աշխատություններում արվում, որը այդ սկզբունքները իհարկե գիտական չեն ու պետքա թաց չորից փորձենք տարբերենք։ Հետո այդ հերթականության մասին էլ շատ կարևոր է, որ մենք դե խոսեցինք բանի մասին, չէ՞, հերթականության, որ հունարենը հստակորեն ցույց է տալիս, որ դա նորմալ է, բայց պետք է լեր, չէ՞, դա այդ մշակութային վաղ քրիստոնեական մշակութային ուղղությունը ընդդեղից է գալիս ու հունական, ասորական եւ այլն։ Հիմա նույն ձևի, նույնիսկ դասագրքերում տեղ են գտել, ասենք գտարը Գրիգոր Լուսավորչի հետ կապելը, որ դա երրորդ տառն է, որովհետև սուրբ իրենքը սուրբ թիվ է, հա։ Սա ոչ թե քիչ հավանական է, այլ չգիտեմ, այս ձևի բաները առասարակ պետք է վտարվեն ընդհանրապես քննարկումներից, ել չեմ խոսում դասագրքերում տեղ գտնելու մասին, էլի։ Այդ 7-ը նույն ձևի ցայնավորը 7-րդ տեղում է, այդ պարզ պատճառով, որ այդտեղ համապատասխանում է հունական էտային, էլի։ Ու ամենավատն է նա, որ մենք մի թեթև այս մասին էլ խոսացինք գրական ու խոսակցական լեզուների հարաբերությունների համատեքստում ու սա շատ վատ է, որ հակագիտական դրույթը երբեմն բերում է նույնիսկ ուրիշ մակարդակ լրիվ, այսինքն ինքը քիչ չի իր մակարդակում անընդունելի է ու հակագիտական է, բայց մի բան էլ ասենք բերում են արդի խոսակցական լեզվի քննարկման ասպարեզ ու ասենք այն աստիճանի, որ նույնիսկ օժանդակը, որ այա դառնում շատ բարբառներում ու շատ նորմալ է, շատ կենթանի խոսակցական զարգացում է, այսինքն փոխանակասեն նա գնում է, ասում ենք ինքը գնում է։ Հա, հիմա գրական ստանդարտում հասկացանք պաշտոնական լեզվում այդ օժանդակ բայը, չէ, բայց որոշ մարդիկ ասում են այդ ան չկա նույնիսկ, գոյություն չունի, որ գժվացնում է ուղղակի մարդու, էլի, ոնց չկա, երբ որ կա, սա հանգամանքներից մեկն է, եւ մյուսը, այն որ բազում բարբառներում կենթանի գոյություն ունի, բայց ասենք համարվում է հաճախ պիղծ իրողություն, մաշտոցի դեմ հանցագործություն, նման հիմարություններ ու նման անհեթեթ բաներ։ Ու չեմ հասկանում որտեղից է գալի, ասենք դրա վախը, էլի, մենք տեսանք ինչքան բարբառային իրողություններ կան, որ պատահաբար չեն ընկել գրական նորմի մեջ, կարացի, չէ, ասենք կարեմ ու դրա նման այն պարզ ձևեր, որ բարբառներում կա, անկատարը գներ, նա գնում էր, գնայր գրափարի, առանց մաստիկի, առանց դերբական բանի, այսինքն մենք պետք է հասկանանք, որ որոշ իրողություններ մտել են գրական նորմի մեջ, մյուսներ չեն մտել, բայց ամեն մի իրողություն ունի իր ճանապարհը ու երբեմն չմտածները շատ ավելի ոսկեղենիկ է, որն 5-րդ դարի եթե ոսկեղենիկ ենք ասեմ, ուրեմն վաղնջարանը ալմաստեղենիկն է, չէ, ադամանդեղենիկը կամ չգիտեմ։ Այսինքն էլի այդ մետաղական բանը չկա, ամեն շրջան ունի իր զարգացումը ու հիմա բայց այդ թշնամանքը այնքան սուր ու այնքան անհասկանալի է ու այնքան արտառոց, որ երբեմն ինձ թվում է թե
ասենք այդ մարդիկ որ տենց ճատագովն են A-ի ու I-ի ճշնամի բան, ասենք պատկերացնում եմ իրանք գնում են բժիշկն ասում է բերան բացի ասա A, իրանք ասում են E, երևի անհասկանալի է այդ ճշնամանքը, լրիվ անհասկանալի է։ Դե մենք մի ամբողջ զրույց նվիրել ենք խոսակցական գրական հայերենին, այդտեղ կարելի է ավելի Հա իհարկե, բայց այս կամուրջը շատ պարզ է, որ նորից իրանք բերում են այդ A-ի անձեռնմխելիության վրա, անիշ մենք տեսանք, որ ինքը մի հատ աստվածային հնչյութ չի, մի հատ առանձին չի։ Մեր փիլիսոփայությունը, մեր գրականությունը, մեր մշակույթը չքնաղ են, հարուստ են, խնդալու կլինի, որ ասենք մեկը փորձի, ասենք մեզ այդ առիթով ինչ որ բան խոսա, բայց ինչը որ գիտական է կամ ինչը որ գիտական չի, պետք է իր մեկնաբանությունը ստանա։ Այս վերջերս ժամացույց էի կապել, որը մեծ ուրախությամբ Հայաստանից էի գնել, որտեղ որ թվերի փոխարեն, արաբական թվերի փոխարեն հայոց գրերն էին։ Ու մի քանի հոգի ներառյալ Հայաստանում կրթված մարդիկ չգիտակցեցին, որ գրերը նաև թվեր են, այսինքն գրերը նաև ծառայել են որպես թվային համակարգ, ոնց որ օրինակ լատինական այբուբենը մենք մինչև հիմա օգտագործում ենք, ասենք հռոմեական թվային համակարգը։ Դասականների համար։ Հա, արդյոք դա այդքան քիչ իմացված Դե պաստորին երբեմն երևույթ է, ասենք հանրայնացված կամ նույնիսկ մատենագրության մեջ, ասենք եթե ինչ-որ եկեղեցի եւ այլն գնան, պիտի որ տեսնեն, որ Խաչքարի վրա եթե գրած է, ասենք կառուցված է ինչ եւ այլն, ու պիտի հասկանանք, որ դա նշանակում է 1100 ինչ-որ բան, եթե կամ գլուխ A, գլուխ B, հա իհարկե եւ այլն Եթե թվականն է վերաբերում 551 պետք է ավելացնենք, որտեվ հայոց տոմարի այդ հաշվումները սկսվել են այդ թվականից, մնացած դեպքում ասենք այսքան զինվոր, չէ, ենթադրենք S զինվոր նշանակում է 2000 զինվորներ կամ եթե Ž զինվորներ, ուրեմն 10 զինվորներ եւ այլն ու տենց շարունակ։ Այս թվերի հետ կապված իհարկե արդեն մտնում ենք այն մյուս միֆական դաշտը, հատկապես Մենդելեևի Աղյուսակի հետ արդեն քո սիրած թացը չորի հետ խառնել, ինչ որ ոսկի օրինակ բարի տարերի թվային արժեքները գումարել ու ստանալ Մենդելեևի նույն։ Դա էլ շատ հին վարկածը, որն է ոչ տեսություն է, որի մասին նաև մի 10-15 տարի առաջ եմ գրել, բայց երբեմն թվում է, թե դա անցյալում կարելի է թողնել, բայց տեսնում ենք, որ անընդհատ վերադառնում է սոցիալական հարթակներ ու երբեմն ոչ միայն սոցիալական հեռուստացույց, դասագիրք, սերիալների երբեմն սերիալ ա եղել, որտեղ ասենք դպրոցում պատի վրա դա ես իդեպ ինձ հետաքրքիր կլինի բարձել դա սերիալի հեղինակի մտահղացումներ, թե կա տես դպրոց, որտեղ ասենք այդ անմտությունը փակցրած է պատին ու դա վերջերս նույնիսկ այն հայտնի դասագրքում որտեղ անընդհատ մատնանշվել էր, ես էլ քանից ես գրել էի դրա խնդիրների մասին, որ վերանան, որ այդ գտարը լուսավորիչ խայտարակությունները բան, բայց քիչ չի դրանք չեն վերացել, այլև ավելացել էր նաև այդ Մենդելեևյան այդ անմտությունը ու հետո հետաքրքիր է որ այդ ծեվի դեպքերում եթե ասում ես որ դա ոչ գիտական է անհետ է եւ այլն ու անընդհատ մեջտեղ է գալիս այդ բանավեճի այդ կարևոր կետերից մեկը որ բայց ինչի տենց վստահ եւ այլն ինչի է բռնում հակահայ դիրք այսինքն իբր դա բանն է հայամետնա կամ հրաշալինա ասենք եթե մի բանը հակագիտական է ոնց կարա դա ազգանապաստելի կամ հաճելի կամ լավն էլի էլի դե հիմա դու այդ երկրորդ երրորդ դասարանցիներին ոնց կբացատրեիր որ դա հակագիտական է չէ դա բարձր բարեբախտաբար բարձր դաս ու իդեպ լավ նորությունն է որ ինչքան հասկանում եմ դա որոշումը արդեն արվել որ հաջորդ բաներում չտիլնի բայց մեկը շատ ցավալի է որ երկրորդ անգամ 2 տարի առաջ դա նորից տպվեց ու հետնել այդ հավելումներով էլի հիմա բարձր դասարանի դասագրքում ա եղել ու հերթական անգամ մի հատ բան ա վերում որ բարերը այն որ իրանք ծնվում են սորական ճանապարհներով բայց շատ հաճախ դրա փոխարեն կոդեր են փնտրում կամ ինչ որ աստվածային միջամտություններ կամ ասենք գերբնական գիտելիք այդ ժամանակներում Մենդելեևյան աղյուսակի իմացություն
ընդ որում այդտեղ այբենական համակարգի այն ավելի քիչ գործածական տարբերակն է գործած, ոչ թե որ այն որ ժեից հետո տասնավորներն են սկսում, այլ հերթով ցես գնում է, ասենք մելքե թակու ավետարան եւ այլ իհարկե կան որոշ ծրագրեր, որտեղ այդ համակարգն է գործածված, բայց հազվադեպ են իրանք ու բացի այդ էլ ընդամենը 1.5 համընկնում կա, այլ ածանցները եթե հաշվենք, դրանք են խախուտ դուրս գալի, որտեղ ոսկի բառի մեջ որ կին շատ հավանական որ ածանցա, որտեղ հնդեվրոպականով այդ աուրում, աուս արմատից է, ոսկի, այնտեղ էլ մի կի ածանց ունենք մետաղային, որ գուշկին շումերական եւ այլն, այսինքն շատ բանը վիճակ է դա, որի հիմքում ընկած է հաստատ բնիկ հայկական, հնդեվրոպական ծագման բառը ու այնտեղ կի է, բայց ուրիշ դեպքերում ասենք հարմարացրել են, որ այդ ածանցը չհաշվեն, օրինակ դե օրինակ արճիճի դեպքում հիմա այս անգիր թվերը չեմ հիշի, բայց դրա մասին այդ հատուկ հոդվածը գրել եմ ու ասենք արճիճ, ոսկի եւ այլն այնտեղ ստուգաբանական վերլուծություն բացարձակապես չկա ու չես տեսնում թե որտեղ որ իրանք չեն հասկացել որ ածանցական որտեղ ուզել են հաշվել են ածանցը բառի կազմի մեջ որտեղ չէ շատ խնդալու է որ ասենք երկաթ բառը վիրահատություններ են ենթարկել որ թիվը հարմարվի են ասել են հա մեկ են ու ան ասենք օրինակ երկանք, արկանք, տենց մեկ տենց լուծորություն կա ու են ասել են ուրեմն սա հիմքում ընկած է մի հատ այով 5 տարբերակ, որ գոյություն չունի։ Ռն լեի հետ հնգերականա վերփոխենք սենց ու ալգաթ են սարքը ինչ որ դες բռնի պրոկրուստյան մարջի նման, որ բռնի այդ քանակը բռնեցնեն, այսպես ասած, ու դրա նման տենց էլի ուրիշ բաներ այդ տեսությունը սարքելու համար ու իրոք ամենատխուրը այն է, որ այս քննարկումների մեջ, եթե փաստարկես, հակափաստարկես ներկայացնում, դա ոչ թե արձագանքվում է այնպես որ բայց ու ինչ որ մի հատ հերթական փաստարկ, այլ ոնց որ թե հերթական ճուզողություն կամ բայց ինչ վատ է որ տենց լիներ, բայց փաստորեն ասենք հայերի դեմ դավադրանք էս անում, որ Մենդելևին չեն իմացել իրանք Մենդելևյան համակարգին Իդեպ նաև ասենք բնագիտական հանդեսում է դա տպված եղել շատ տարիներ առաջ, այսինքն գիտնական մարդիկ, որ լեզվի հետ կապ չունեն, ու ստեղ մի շատ կարևոր էլի հանգամանք մեջտեղ գալի, որ հաճախ այդ ոլորտի ներկայացուցիչ գիտնականները իրանք չեն պատկերացնում, որ այդ ստուգաբանությունները, այդ լեզվաբանական ուսումնասիրությունները, որ անում են, իրանց ոլորտը չի։ Եթե պատկերացնեն, ուսումնասիրեն, խնդիր չկա, այսօր չեմ ասում մարդը եթե ինքը այս գիտությունով պաշտպան է, վերջ թող չխոսա ոչ չէ, բայց դրա համար պետքա հենք ունենալ, դրա համար պետքա կրթվել, դրա համար պետքա գիտությունը ուսումնասիրել, չէ, բայց իրանք մտածում ես քիմիկոսն եմ, ուրեմն ով պետք է ոսկի կամ երկաթ բառի անվանումների հարցը ավելի լավ ջոգի, ես թե դու։ Դա լեզվաբանություն է, ոչ թե մետաղաբանություն Սրա մասին հենց առաջի զրույցից ինձ թվում է անխուսափելի է սրա մասին խոսել, որ լեզվաբանությունը մի ամբողջ գիտություն է, որ եթե որը այստեղ գիտության նախապայմանը, որ միշտ նոր թեզեր առաջ բերվեն, միշտ նոր տեսություններ առաջ բերվեն, բայց քանի անգամ մենք նշել ենք, որ դա անելու համար մարդը պիտի արդեն գրականությանը ծանոթ լինի, Այդ հենքին հիմված գա։ Միշտ ասում եմ, եթե դու ուզում ես մի բան ջարդես, պետք է իմանաս ինքը ինչ նյութից է սարքած։ Իսկ ես իմ ուսանողներին ասում եմ, եթե կրանով պետք է ջարդես, ինչով ես ջարդել։ Ես էլ ասում եմ, եթե կանոնը ուզում ես խախտես, նախ պետք է տիրապետես։ Չէ։ Չգիտես ինչ է ջարդես, ինչ է։ Դե ես կարծեմ սա քեզ Դա էլ մի կյանք պետք է սովորես այդ բանը, հնդեվրոպաբանություն, պատմահամատական լեզվաբանություն, որ հասկանաս թե ինչի դեմ ես դու կռվում էլի։ Ես վերջերս գիտաժողովի էի գնացել, հիմա տիտղոսը տենց հստակ չեմ հիշում, բայց մոտավորապես ասենք նոր հայագիտությունը ջարդենք, փշրենք, նորը ստեղծենք, ու այդ կազմակերպիչներ, հիմնադիրների հետ մի քիչ շփվելուց հետո, որոնք բողոքեցին, որ հայագիտությունը թարմ չի, նորաշունչ չի եւ այլն, պարզեցի, որ երեքն էլ հայերեն չեն կարդում ու ընդհանրապես գրականությանը ծանոթ չեն։ Ու այդտեղ ես արդեն հասկացա, որ տեղ չունեմ։ Վարակուրիկ։ Լավ, են խոսեցինք, ովո, ուզում եմ գալ ղլ տարերին, գրերին եւ այլն, որովհետեւ
շատ հետաքրքիր բաներ են կատարվում, այստեղ մենք տեսնում ենք, որ ղ-ն ղաթի կողքը մենք հունարենում տեսնում ենք լամդան։ Այո։ Այսինքն նորմալ է, որտեղ ղ-ն լ է եղել, բայց առաջանում է հարց թե ինչի ունենք լյուն։ Որի դեմ հունարեն ոչ մի բան չկա։ Ոչինչ չկա։ Դե լուսաբանեք։ Դա շատ པարզ բան է, այդ ղ-ն այն ժամանակ հնչել է լ։ Okay. Շատ վեճեր կան, թե այդ երկու լերը, որ մենք ունենք, 5-րդ դարում ունեցել ենք դժվար է հստակ արտասանելը, տարբեր տեսություններ կան, նա եղել է մի տարբերակով, նա մի քիչ ավելի քմային է եղել, փափուկ, իսկ մյուսը ավելի կատկային կամ կոշտ բան, լ։ Կամ ուրիշ տեսություն կա, որ ասում է, որ մեկը եղել է ավելի ձայնեղ, մեկը եղել է ավելի խուլ, չնայած ձայնորդների դեպքում տարօրինակ է, բայց նաև ոչ հեռու մեր տարածաշրջանում այնց ասենք արևմտակովկասյան լեզուներում այդ լատերալ կողմնային ձայնորդները կամ այդ բարդ հնչյունները շատ հետաքրքիր, շատ բարդ են, կամ չգիտեմ, ինչ ասես կա էլի, ու դրանց մեջ ասենք կան այդ համատեքստում կարանք պատկերացնենք ու իրոք կա այս վերջերս տեսություն, որ ոչ շատ ձայնեղ ու լ ձայնեղ։ Տարբերությունը մոտավորապես այս բանը է, այսինքն վարկածներ կան դրանց իրական հնչողությունների վերաբերյալ, բայց ամեն դեպքում հստակ գիտենք, որ երկուսն էլ լեանման, կողմնային, լատերալանման կամ դորսալ այդպիսի տենց ձայնորդներ են եղել։ Ու այնքան են տարբերվել, որ առանձին հնչյուններ նորից, իհարկե։ Հիմա եթե 5-րդ դարում գրված լիներ այբ եւ ղաթ, դա արտասանվելու էր ալ։ Իհարկե, այն ժամանակ արտասանվել է ալ։ Հիմա աղ բառը արտասանվել է ալ։ Հիմա այդ լն, որ հնչյունային ձևով հենց այդ ղ-ի հին վիճակի արտասանությունն է, եթե հայտնվում է, ասենք, քմային միջավայրում, իրանից հետո հանդես է գալիս ի առաջնային ձայնավորը, ինքը արդեն այն ժամանակվանից սկսում է հնչյունային քմահաճույք ցուսաբերել։ Այդ լն ավելի փափկում է լիա դառնում, ու դրա համար մենք այսօր դա ստացել ենք անալի ձևով։ Հիմա եթե դա կազմենք այսօր, այդ կազմությունը երկրորդային ձևով, այդ դեպքում պետք է անաղի ասեինք, որտեղ աղը արդեն մեզ համար այդ լղ հարցը մնացել է պատմության մեջ։ Հիմա աղը արդեն ամրացել է իր ղ գիտակցումով ու մենք պետք է ասենք անաղի, բայց քանի որ դա հին է, հիմա դա անալի ու կենթանի լեզվի մեջ այդ հնչողությունը պահպանվել է ու այն բազմաթիվ վկայություններից, ասենք ջիլ, ջիղ եւ այլն, իհարկե ուրիշ հարց է թե որ դեպքերում է լն ամրացե իր այդ ձևերով, ասենք այն հոլովաձևերում, որ էլի լեյց հետո պետք է ելներ ի կամ ինչ-որ բան, դա արդեն առանձին պատմամատական քննության հարց է, բայց ամեն դեպքում այդ տարբերակայնությունը ել չեմ էլ ասում, ասենք Էլիզաբետ, Եղիսաբետ, Լիզա եւ այլն, Եղսոսաբետ, Լիզա եւ այլն, սա նույն անունն են, չէ՞։ Երուսաղեմ, Երուսալեմ, դա այդ նյութը այնքան հստակ է ու աներկբա է, որ կասկածի ենթակա չի իհարկե։ Ղ-ն հենց սնում եղել է լ ու հետո դարերի ընթացքում դա ձեռք է բերել կամաց այդ հետնալեզվային ձայնեղ հետնալեզվային շփականի արժեքը։ Մենք ուղղագրությանը նվիրված զրույցում խոսեցինք, բայց ուղղակի արագ ակնարկ հոհի։ Չէ։ Որը մաքուր առաջինը մաքուր հնա, իսկ մյուսը յն։ Էլի եղել են առանձին հնչյուններ, դրանք էլի իրանց ծագումներն ունեն։ Ասենք յ-ով սկսող բառ, եթե մենք ինչ-որ միտեղից վերցրել ենք, դա հենց յ-ել հնչել է այն ժամանակ։ Ասենք հիշատակը, հենց 5-րդ դարում հիշատակը արտասանվել, հետո դարերի ընթացքում ձեռք է բերվել այդ գրափարյան ավանդական ու դա էլ բան չէ, նոր խեղարտասանություն չի, ոնց որ հաճախելի մտածում են բան, այլ դա հենց գրափարյան դարերի ընթացքում ձեռք բերված երկրորդային արտասանական բանն է։ Այսինքն Հակոբ, Յակոբ։ Հա, իհարկե ծագումով մենք արդեն գիտենք։ Իհարկե գիտենք։ Դա դրամար է մետորան, օրինակը Յոհանես։ Իհարկե Յոհաննեսն է, այնտեղ մենք ունենք Յոհան, ունենք Ջոն, Ջոն Սամսումով, Հովանես, այնտեղ Ջովաննի եւ այլն, ու մեր մոտ դա Յովանես է։ Այդ յն հետո հյանչում ու ստանում ենք Հովանեսը։ Այդ Հովանեսի մեջ երկու հատ
հեկապանքով հաննես, բայց երկուսն էլ նույն արժեքը չունեն։ Առաջինը Yeats է գալի, երկրորդը հայա հենց։ Մեկ էլ խոսենք փոքրիկ V-ի մասին։ Վյունի մասին։ Որովհետև ունենք վև եւ ունենք վյուն։ Որը սահմանափակ կիրառություն ունի այդ վևը, բառասկզբում է մեկ էլ նորն էլ այդ մասին առանձին զրույցում խոսացինք, որ օից հետո վյունի փոխարեն գրում ենք վ, որ ուի հետ շփոթ չլինի, չէ՞, որտեղ ուն որոշված է, որ օ վ պետք է արվի, չէ՞։ Այդ պատճառով ասենք տենց ուղղագրական տենց խնդիրներ կան։ Հիմա ու մեկ էլ այնքան ցայտուն է դա, որ կարելի է այս զրույցում էլ հպանցիկ հիշատակել, որ այն օրը քննարկեցինք, որ have, կով եւ արև երեք բառերը, դրանք երեքն էլ գալիս են նույն հնչյունից։ Նախ հին հայերենում դրանք արտացոլել են հստակորեն նույն հնչյունը, հնդեվրոպական նախալեզուն դրանք բոլորն էլ հուվեն, հուվը հնչյունն են, արևը ռավի հետ, սանսկրիտի, կովը գավ, հնդիրանական եւ այլ շատ ակնհայտ, հավը լատինեն avis եւ այլն, այսինքն ակնհայտ է երեքն էլ համ 5-րդ դարում ու դրան նախորդող շրջաններում ունեցել են նույն հնչյունը, ֆոնեմա հնչյունը, համ էլ հնդեվրոպական նույն հնչյունից են գալ։ Դա մի հնչյուն է, մի հնչյուն։ Բայց գրի մեջ հիմա ունենք հենց մինչև 20-րդ դարի խեղագրությունը, գրափարում ու դրա հին ու նոր փուլերում, ավելի երիտասարդ փուլերում մենք տեսնում ենք, ասենք, հավը բնականաբար հ-ա-ու-ը, այդ քո ասած այդ փուճուրիկ վյունով, այսինքն այդ փուճուրիկ վյունը արտասանվել է ո, երկշրտնային բիլաբիալ ո, կիսաձայն ո, ոնց որ ե ունենք ի, ե, այլահունչ, այսպես ասած, allomorf ֆոններ, ընդ ու եւ վ դիրքային տարբերակներ են։ Հիմա հավի մեջ գրում ենք հ, ա, վյուն, կովի մեջ գրում ենք կ, օ, վ, իսկ արևի մեջ գրում ենք ա-ը, 5-րդ դարում իհարկե գրել ենք մենակ է եւ վյուն, հավի նման, բայց հետո արդեն մեջտեղ եկե եւը էլի սովետից շատ դարեր առաջ մեր ձեռագրերում այնա հետեւական ձևով լիքը ունենք այդ վկայությունները։ Այսինքն նույն հնչյունը դեռ գրափարյան համատեքստում ունի գրության 3 ձևեր, այնինչ մարդիկ մտածում են, թե դա անձեռնմխելի էր կամ տենց ոնց որ կա ոսկեղենիկ, տենց ֆետիշանման համակարգով, տենց մխած պատվիրանային տենց ինչ-որ մի հատ բանի վրա, ոսկեսալիկի ու հետո հանկարծ 20-րդ դարում Աբիղանը եկավ ու սախ մխտրեց, էլի։ Իսկ ինչ է նշանակում ասել պիղծ տառեր։ Որ կան պիղծ տառեր, որոնք եթե տառով ինչ-որ բառ է սկսվում, դա մենք կարող ենք վստահաբար ասել օտար փոխառություն է։ Դե իհարկե էլի դա շատ զավեշտական մի թեմա է, ասենք հաճախ ղեի մասին են այդպիսի բաներ ասում կամ ֆեի մասին, դե արդեն խալաթ, ղուրբան, քանի որ առատ է այդ ձևի, հա իհարկե, քանի որ առատ է այդպիսի բառամթերքը, նույնիսկ ասենք այնպես բառեր, որոնք ակնհայտ գիտակցում են, որ օտարաբանություն են, ասենք, չգիտեմ, ինչ խալաթ, ղամմաս կամ այդպիսի բաներ, որ իրոք արևելյան նոր փոխառություններ են, դա ակնհայտ է, բայց դրա կողքին մարդիկ չեն տեսնում, որ այդ նույն ղեն, նույն հնչյունը հենց մեր լեզվի բնիկ ու առասարակ այն հին բառապաշարի մեջ լիքն է, ասենք աղ բառի մեջ ինչ տարբերություն բառասկիզբ կամ բառը ինչ հնչյունական պատճառներով մենք ունենք բառասկզբում որոշ սահմանափակումներ, չէ, բայց դա չի նշանակում հնչյունը չի եղել կամ ասենք պիղծական բան։ Եվ հետո շատ բառերի դեպքում մենք ունեցել ենք բառի սկզբում ձայնավորը ընկել է, ասենք ղորթը։ Այս նույնիսկ բանասերներ են ճանաչում իրանց մեջ նաև դասատուներ, ուսուցիչներ, ցավոք սրտի, ու իրանք ասում են, ասենք ղորթ, այն ակնհայտ բան ականջ ծակող օտարաբանություն եւ այլն,
կամ ասենք ղարգել լորվա բարբարով, լորվա խոսվածքով կամ բարբարով ավելի ճիշտին մոդիկա դա, ղարգել, ղրգել, ղորթ եւ այլն, բայց սա շատ խնդալու է, որտեղ սա մաքուր հայկական ուղիղ եւ ուղղորդ դրա հենց բարբարային բնականon զարգացումն է բառասկզբի անշեր ձայնավորի թուլացումով, ղորթը ուղղորդից է գալի, չէ, ոնց որ ուղղակին ուղիղից է եւ այլն, ուղի արկանել, ուղարկել, այնտեղ ղարգել, ուն ընկել է, էլի նախաշեր դիրքում ու ինչ նշանակում պիղծ ղ կամ ինչ-որ տես մի բան էլի կամ բառի մեջ էլ արդեն ասեցինք աղ, աղվես ու աղաչանք, աղոտք, ասենք նույնիսկ այն մարդիկ, որ այս ձևի բաներն են խառնում մեջտեղ, ասենք վերցնեն թող ասենք նույնիսկ սակրալ, սրբազան բառապաշար ու տեսնեն ասենք աղոտ բաղն ինչ է կամ եթե լավ ասում եք հա ուրեմն լավ ուրեմն բառասկզբում պիղծ, այսինքն չկա այդ ձևի բան ու չկան պիղծ տարեր, հնչույթներ, լեզուն ամրագրում է տվյալ դարաշրջանի եղած չեղածը, հնչույթային գույքը ու դրան համապատասխան գրային նշանները կամ պայմանական ձևերը ու վերջ, դա ուսումնասիրում ենք դար ժամանակագրական հենքով։ Դե ես երբեմն նկատում եմ հատկապես սփյուռքային համատեքստում, միգուցե Հայաստանում նույնպես, ասենք Այբուբենի սրբացում, պարզավոր այդ Այբուբենը այդ գրերը ստեղծվել են կրոնական հենքով եւ այլն, բայց այդ Այբուբենը շրջանակի մեջ դնել ոսկեզօծված պատին ոչ թե որպես ինչ որ, չգիտեմ, հաջորդ սերնդին գրագետ դարձնելու համար, այլ պաշտամունքի առարկա Այդ էլ եմ ընդունում, բայց միշտ մեր զրույցների ժամանակ հիշում եմ, որ եթե 5-րդ դարում այդ գրերը ստեղծվել են, ուրեմն ինչ-որ գործնական ֆունկցիա են ունեցել։ Երբեմն մենք մոռանում ենք դա, ու դու սրա մասին էլ ես խոսել ժամանակի ընկալման, համատեքստի ընկալման, այսինքն 5-րդ դարում չեն ստեղծվել, որ շրջանակի մեջ դրվեն ու պաշտամունքի ինչ-որ կյանքի մեջ պետք է մտնեն, իրանք, ասենք, մշակութային գանձ պետք է անբարեն, բացի հաղորդակցությունից։ Գործնական դեր են ունեցել։ Բնականաբար ու շատ բարձրարժեք մշակույթ են ստեղծել դրա հիման վրա ու դա պետք է ուղղակի բարեխիղճ ձևով սովորենք ու դրա վրա չկապենք, ասենք, գալակտիկական բաներ, ինչ որ ելևէջներ։ Լավ, ավարտենք հետևյալ հարցով, սա էլ է միշտ բարձրաձայնվում, որ արդյոք Մաշտոցը ստեղծել է այլ գրեր, հատկապես վրացականը, եւ հետո, չգիտեմ, կարող ենք շոշափել թե չէ, ասենք հայոց գրերի ու եթովպական գրերի նմանություն եւ այլն։ Դե մյուսից սկսեմ, որ առանձին տենց քննություն է պահանջում ու կան տենց ուսումնասիրություններ գրերի ձևի նմանության, մեկ էլ վաղ քրիստոնեական շատ վաղ փուլերի համատեքստի քննություն ու իրոք կան տենց հետաքրքիր աշխատանքներ, բայց այս խնդրում, ասենք հայ եթովպական կամ առավել եւս երբ որ շատ ավելի հեռու ու անիրական ասպարեզ են գնում, ասենք եգիպտական գրերը ժառապատկերների հետ խառնելով ու այնց մի համակարգ են սարքում, որտեղ հստակորեն չի քննվում երկպլան համապատասխանությունը, այսինքն ինչ որ մի նշան չէ, շատ դեպքերում, ասենք ժառապատկերներում գտնում են մի նշան, որ մենք իր համատեքստը չգիտենք, դա ինչ արժեք է ունեցել, կամ գրային համակարգեր կան, որտեղ այս նշանը շատ նման է ստացվել մեր այս ինչ տարին, բայց իրականում բովանդակությունը չի բռնում, կամ եթովպականի դեպքում վանկային իհարկե, այդ ամբողջը պետք է հաշվի առնվի, այսինքն կան բազում տեսություններ, որոնցից շատերը են ի տարբերություն դրանցից են ֆանտաստիկների, բայց այդ ձևի ուսումնասիրություններից շատերը իհարկե բաց են քննարկման համար ու պետք է ավելի շարունակել հասկանալու համար, թե իրականում Մաշտոցի ձևը, եթե նկատի ունենանք տառերի, ներշնչման կամ իր ձեռի տակ ինչ նախատիպեր կարան լինեն, որոնցից ինքը ոգեշնչվեր կամ տեսներ կամ չգիտեմ։ Եվ ենթադրում են կային նախատիպեր։ Հա, չէ, ուզում եմ ասեմ։ Իհարկե,
ու անպայման ինքը որոշ բաներ կարա տեսածել լինի բան, բայց հիմա դա առանձին մանրամասն ուսումնասիրության հարց է, ոչ թե ասենք այն որ մեկ գալիս են ու ինչ որ աղյուսակներ են դնում եգիպտականի հետ, ժառապատկերների հետ եւ այլն, ու չես տեսնում որը ինչ համատեքստ ունի, որի երկպլանայնությունը կա, չկա, ինչից ենք իմանում, որ սա պետք է համեմատենք այս նշանին, չէ, ինչքան կարան մենք այն նոր տեսանք, որ առասարակ ակնհայտ է, որ ամեն մի համեմատվող զույգի դեպքում սա վերաբերում է թե նշանին, թե լեզվական հենց հնչական դիտանդ ունեցող, ասենք լեզվական միավորին, որ դրա համար նույնիսկ երկպլանը հերիք չի, նույնիսկ, որտեղ մենք կարանք տեսնենք իմ դասական սիրած օրինակներից միշտ բերում եմ, ասենք սուպրասպրոց ու դրա նման բազում օրինակներ կարան բերեմ, նույնիսկ նույն լեզվում պատահաբար կան նույն իմաստ ունեցող այդ ձևի բառեր, որ մեկը սուպրան արաբական փոխառությունն է ակնհայտորեն, իսկ սփռոցը բնիկ հայկական բառը հայակազմ օծածանցով, բնիկ հայկական սփյուր արմատով, հիմա եթե կարա լինի դա նույն լեզվի մեջ ու հետնել այդքան նման ու նույն իմաստով, բա ինչ խոսանք, ասենք աշխարհի 7000 լեզուների ու էլ չեմ ասում ինչքան բարբառներ կամ ենթաբարբառներ եւ այլն այդ ամբողջի վերաբերյալ։ Դրա համար մենակ գիտական մեթոդներ ու ուրիշ ոչինչ։ Հիմա այդ համատեքստում ասենք համընկնումներ ինչ որ միտեղ ասենք ինչ որ ժառապատկերային նշանի, որ կրկնում եմ, որի համատեքստը པարզ չի կամ այդ հեղինակները ասենք դրա մասին կամ բան չեն ասում կամ էլ ասենք հարմարեցնում են եւ այլն, ուր մնաց ասենք այդ համակարգի մասին կարենանք բան անենք ու մանավանդ որ այդ նույն հեղինակները հայերենի վերագրում են ասենք 20, 30 կամ 50 հազար, առանց չափազանցնելու հենց այդ հեղինակներից շատերը հայերեն տալիս են այդքան տարիք, որը առասարակ իմաստը չունի քննարկելը, դա քարուքանդ է անում, ամեն ինչ որ մենք գիտենք հայերենի նախապատմության կամ հնագույն պատմության ու պատմամատական լեզվաբանության մասին։ Իսկ վրացերենը վերադառնանք Մաշտոցի դերը վրացերենի գրերի վրացական, վրացականի մասին խոսենք, հա։ Ակնհայտ է, որ Մաշտոցը խոշոր արմատական դեր նշանակություն ունեցել վրացական աղբանական այբուբենների ստեղծման հարցում շատ մանրամասներ դժվար է այդպես հստակությամբ դնել, տարբեր գիտնականներ, տարբեր աստիճաններ են տեսնում այդ մասնակցությունը ու կարելի է դա իհարկե քննարկել, բայց այն որ հենց ելակետը եղել է մերը ու մեր վաղ քրիստոնեական այս մեր տարածաշրջանում այդ համատեքստում մեր առաջնությունը շատ հստակ է, էլի։ Հիմա ինչ եմ ասում տարբեր գիտնականներ տարբեր աստիճան են դնում այդ մասնակցությունը, որովհետև նախ տվյալները այդքան շատ չեն, երկրորդ էլ կան որոշ տարբերություններ, ասենք նույն դրվագի մասին Կորյունն ու Խորենացին մի քիչ տարբեր պատումներ են տալիս, Կորյունն ասում է ստեղծեց վրացական գիրը, Մաշտոցը նոր գնաց այնտեղ, Խորենացին էլ ասում է գնաց այնտեղ նոր իրան տվեցին թարգմանի, ջաղային տվեցին ու իր հետ տենց արդեն ամենայն հավանականությամբ գնացել է այդ համագործակցությունը, որը դե քանի որ sense տենց թարգմանիչի հարցը կա, դա նշանակում է, որ Մաշտոցը էլի հստակ տվյալներ չունենք, բայց երևի չգիտեր վրացերեն կամ լավ չգիտեր։ Այսինքն մի դեպքում հստակ ինքն է ստեղծել, մյուս դեպքում մասնակից է։ Չէ, երկու դեպքում էլ ինքն է ստեղծել։ Բայց հարցերն է, որ տարբերություն կա, որ ստեղծել է նորա գնացել, թե գնացել է այնտեղ թարգմանիչ հետ է ինքը աշխատել, սա նշանակում է, որ ամեն դեպքում իր հետ աշխատող խորհրդական է եղել, հիմա ով ինչ չափի է արել, շատ մանրամասներ որտեղից իմանանք, բայց ամեն դեպքում իհարկե անկյունակարային է այն, որ վրացական օրինակը հետևել է մեր նախատիպին ու Մաշտոցը ոգեշնչման աղբյուր, մասնակից ու դե բնականաբար հենց ամբողջ համակարգը ստեղծելու հնչյութային տարբերակումը մշակելու համար պետք է կատարելապես իմանաս այդ լեզուն, որտեղ հնչյուններ, դրանց տարբեր դիրքերում տարբերակիչ այդ խնդիրների լուծում, մանրամասն վերլուծություն եւ այլն, այդ ամեն ինչը հնարավոր չի անել առանց լեզուն հրաշալի իմանալու։ Մի խոսքով, այդ
խնդիրը, որ չիմանալով հանդերձ շատ մանրամասներ, բայց ակնհայտ է, որ Մաշտոցը հենց ելակետային, հենց հիմնարար դեր ունեցել այդ հարցում։ Դա կասկածի ենթակա չի։ Ու իդեպ Բահուր Զևի ոնց պետք է լեր, երբ որ մենք գիտենք, որ առասարակ այդ հին համատեքստով, վաղ քրիստոնեական այդ համատեքստում նաև տեքստային թարգմանություններ ու շատ այլ բաներ մեզնից են գնացել վրացերենին։ Իդեպ ստեղ մի քիչ ուրիշ գրի հետ կապ չունեցող, բայց էլի տիպաբանորեն կա նաև հայ վրացա իրանական բառաշերտը, իրանական փոխառություններ, որ նաև աշխարհագրական առումով շատ բնական է, որ իրանականից պետք է գար մեր մանավանդ մեր տարածել այդ հսկայական մեծ հայքը, չէ, այն ժամանակներում ու հատկապես պարթևական, բայց ոչ միայն նաև միջին պարսկական, այնտեղ նաև ուրիշ հնարավոր շերտեր կան, մարական, մինչ Աքեմենյան եւ այլն, բազում շերտեր ունենք։ Այսինքն հայ-իրանական լեզվական առնությունների դաշտը շատ մեծ է։ Հիմա մեծ քանակությամբ փոխառություններ կան, որ իրանք էլ ունեն, մենք էլ, ու դրանց զգալի մասը, եթե ոչ, չգիտեմ, գերակշիռ կամ բոլորը մի քիչ ավելի զգուշավոր կարելի է եղնել, բայց դրանց մի զգալի մասը հստակ երևում է, որ մեր միջնորդությամբ է գնացել, որը հենց քարտեզով էլ է պարզ երևում, տրամաբանորեն նաև հայ-իրանական այդ շատ լայն համատեքստով էլի տրամաբանական է դառնում դա։ Այսինքն իրանականից հայերեն, հայերենից վրացերեն։ Իսկ տվյալ սա կենթանի լեզվական, նաև վարչական, եթե միջին պարսկերենի մասին ենք խոսում, ոչ թե պարթևերենի, որի դեպքում շատ ավելի հենց ամուր էր այդ լեզվական առնչակցությունը ու փոխառությունների այդ դաշտը, բայց եթե տեղից գանք հենց վաղ քրիստոնեական գրավոր մշակույթի այդ վաղ փուլերի հարցին, ապա Այբուբենը արդեն տեսանք, բայց դրա կողքին նաև չմոռանանք, որ կա այն դրույթը, որ վրացերենը Աստվածաշունչը գոնե մասամբ թարգմանել է հայերենի միջնորդությամբ, այսինքն որոշ դեպքերում մենք հստակ վկայություններ, բանասիրական վերլուծություններ, վկայություններ ունենք, որ այսինչ տեքստը, այսինչ կտորիկը, ու դա մի հատ երկու հատ չի, այլ շատ են, էլի, մի քիչ տարօրինակ է հունականի համեմատությամբ, հունական բնագրի, բայց ամեն ինչ տեղն անգլում, եթե նայում ես հայկական տարբերակը, հայկական թարգմանության, որովհետև իմաստային ինչ-որ բազմիմաստություն կա եւ այլն, շատ փայլուն դասական օրինակ է, նոր կտակարանում հատավաճառ բառը, մենք որ ունենք հատավաճառ, այնտեղ հունարեն ունի կոլուբիստես, որը կազմված է կոլուբոս բառից, որ նշանակում է մանրադրամ, մանր փոքր բան, չէ, մանրադրամ։ Հիմա վրացերենը այդ բառի դիմաց ունի հատիկավաճառ, հատիկը սերմ հունդ իմաստով, որը մատնում է հայկական, որովհետև հայերենի հատանեմ բայարմատ ունենք, կտրել, հատել, ինչ-որ փուճուրիկ մասեր եւ այլն, ու դա բազմիմաստ արմատ է, ու այդ իմաստների շարքի մեջ մենք ունենք իհարկե կտորիկ, մի փուճուր հատիկ, մի փուճուր բան եւ այլն, դեպի դեպքում մանրադրամ, լումա, ոնց որ հունական բնագրում կա, բայց դրա կողքը նաև դեր վաղուց արդեն ունենք նաև սերմի հատիկ, սերմնահատիկ իմաստը, հունդ իմաստը։ Հիմա վրացերեն թարգմանիչը տեսել է մեր բնագիրն իր աչքի առաջ եղել, դրանից է թարգմանել, գոնե այդ գիրքը տվյալ հատվածը բան, ու քանի որ հատ բառի համար ինքը, ասենք, իմացել է ավելի շատ երևի իր միտքն եկել է այդ իմաստը, ծորենի հատիկ հացած, որ իրոք իշխող իմաստներից մեկն է եղել այդ արմատի, դրա հիման վրա ինքը փաստորեն դրել է սերմնավաճառ, սերմ կամ հունդ վաճառող, այնինչ իր համատեքստում հատի այդ իմաստի փոխարեն կար մանրադրամ լումա մասը։ Դա նկատված ու դասական հայտնի համեմատություններից մեկն է, մի քանիսն կա, որ ասենք դեռ հում փուլում, ես եմ ուզում ավելի մանրամասն քննարկեմ, բայց ակնհայտ է թվում, որոշ վրացագետներ ինչ որ համատեքստերում տալիս են իրանց այն Սողոմոնի տաճարի դրվագը, ու այնտեղ բերում են վրացական բնագիրը, որտեղ ասում է, որ տաճարի համար բերվում էին ոսկե թիթեղներ, ոսկի մետաղի թերթեր, շեշտի թերթեր, չէ։
ու նորմալ է, չէ՞, դա պետք է բերեն, որ ասենք տաճարի զարդարման, հարդարման գործընթացում դրա օգտագործեն։ Հիմա վրացական տեքստում մենք գտնում ենք ոսկե թիթեռներ, թիթեռ միջատը, թռչող միջատը, թիթեռ։ Բայց ակնհայտ է թվում ինձ կողմն է այս փուլում, որ դրա հիմքում ընկած է հայերենի այդ համանունությունը, որ ըստ էության նույն արմատից է համել, ոչ միայն համանուն, այլև նույն ծագումներ ունեն։ Մենք ունենք երկու թիթեղ, մեկը հենց մետաղի թերթ, մետաղի թիթեղանշանակում, իսկ մյուսը թիթեռանշանակում։ Թիթեղ ղեյով, բայց թիթեռանշանակում։ Թիթեռ բառը ունենք ղեյով եւ ղեյով տարբերակներով։ Հիմա իր բնագրում վրացի թարգմանիչի ամենայն հավանականությամբ եղել է հայկական տեքստը, որտեղ թիթեղ բառը ինքը շփոթել է ու ըմբռնել է այդ միջատի թռչող թիթեռի իմաստով։ Ու այդ պատճառով ասենք այնտեղ ինքը պեպելա է դրե։ Մի խոսքով, սա իհարկե մի քիչ ավելի խորը քննություն է պահանջում, որ տեսնենք թե պեպելա բառը ինչ բաներ շերտեր այնտեղ ունի եւ այլն, բայց մենակ այն, որ ասենք հենց դասական մանրամասն քննված հատավաճառի նման հստակ օրինակներ կան, դա այն է պարզադարձնում, որ եւ Այբուբենի եւ քրիստոնեական Բախ շրջանի տեքստերի թարգմանության հարցում հայերենը շատ կարևոր դեր է ունեցել։ Հիշեցի, որ մեր առաջին զրույցի ընթացքում սահմանում էինք ինչա նշանակում բանասիրություն, լեզվաբանություն եւ այլն, հրաշալի օրինակ բանասիրության, ասենք այդ լուրջ լուծումներ գտնելու, բացահայտումների եւ այլն, չէ՞, ասենք մի բառի, մի քանի բառի օրինակով կարող ենք հսկայական տեսություններ առաջ բերել։ Իհարկե, դե ավելի ամրացնելու համար այդ տեսությունները պետքա շատ օրինակներ ունենալ ու ավելի մանրամասն քննություն անել ու իհարկե բանասիրների մի մեծ քանակ աշխատել է դրանց վրա մի քանի օրինակը քիչ են, պետքա դրա համար ավելի լայն քննություն անել։ Շատ շնորհակալություն, ուղղակի ուզում եմ նշեմ մեր դիտորդների համար, որ մենք նաև հենց ուղղագրությանը նվիրված առանձին զրույց ունենք, որովհետև վստահ եմ Այբուբենի թեման տանելու է հենց ուղղագրության վերաբերյալ հարցերին։ Հա, կարող են արդեն այնտեղ ավելի խորքային զրույց տեսնել նվիրված հենց ուղղագրության հարցին։ Շատ շնորհակալություն։ Ես եմ շատ շնորհակալ։ This special series was conceived by Dr. Shushan Karapetyan and developed in collaboration with Dr. Hirac Martirosyan and Mihran Sahakyan. This episode was produced and edited by Brandon Walsh and associate produced by Mihran Sahakyan. Translation services were provided by Paranzem Vartanyan with creative direction by Fian Gambo. Language Therapy with Dr. K is a podcast from the USC Dornsife Institute of Armenian Studies.